Այս տարվա ապրիլին դեպետ թաղամասում փլուզված հենապատն արդեն վերականգնված է։ Աշխատանքները մեկնարկել են օրեր առաջ, հիմա հենապատը նախկին տեսքն ունի։ Թաղամասի բնակիչների խոսքով ընդհանուր հենապատն արդեն վատ վիճակում է։ Հենապատի վերականգնման աշխատանքն ավարտական փուլում է։ Փլվածը գրեթե ավարտում են, հիմա չեմ կարա հայտարարեմ եմ, բայց գործի մի զգալի մասը կատարած է, ես առավոտ երեկոյան նայած որ ժամանակ այցելում եմ, նայում եմ, ցավում եմ, բայց որ բնակիչները ձեզ հայտարարում են, որ մենք ամբողջությամբ կանենք, կտեսնեք, որ շատ քիչ են օգնում ու կարելի ասել չեն էլ օգնում։ Թաղամասում եւս մեկ փլման վտանգ ունեցող հենապատ կվերականգնվի համայնքի 2019 թվականի բնապահպանական ծրագրից, շուրջ 11 միլիոն դրամ է հատկացվել քաղաքում հենապատերի վերականգնման եւ ճեմուղու կառուցման համար։ Շուրջ 5 միլիոն դրամ կրկին բնապահպանական միջոցներից էլ նախատեսվել է երկու հեղեղատարների կառուցման ու արդեն եղածների մաքրման նպատակով։ Մերի Կոլոլյան, Տիգրան Մարգարյան, Լուրեր։